Hanenhor, ihr Wort wo ihr Volk Füßer ko. Amen. Es kann nur weil ihr gerettet an den Tag Kartumati Tosi Tertit kam Uherzit. Wenn Kellesor, ihr gerettet Newte Kartank, wurde Schat Heda Kerkide gekarke. Իսկ դու ծանոթացար իմ վարդապետությանը։ Երկրորդ Տիմոթեոս երրորդ գլուխ 19-ը տունը։ Վարմունքիս, դիտավորությանս, հավատքիս, երկայն մտությանս, սիրուս, համբերությանս, հալածանքներիս, չարչարանքներիս, որոնք ինձ պատահեցին Անտիոքի և Իկոնիոնի ու Լյուստրայի մեջ։ Գիտես, թե ինչպես հալածանքների համբերեցի և Տերը ինձ ազատեց այս ամենից։ Եվ բոլոր նրանք, որ կուզեն աստվածպաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսով, հալածանք պիտի կրեն։ Բայց չար ու խաբեբա մարդիկ չարության մեջ պիտի առաջանան, մոլորեցնելով ու մոլորվելով։ Սակայն դու հաստատուն կանգնիր այն բաների մեջ, որոնք սովորեցիր, որոնց հավատացիր, որովհետև գիտես, թե ումից ես սովորել։ Նաև մանկությունից ի վեր սուրբ գրքերը գիտես, որոնք կարող են քեզ իմաստուն անել փրկվելու Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով։ Ամբողջ գիրքը Աստծո շունչն է։ Օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու, արդարության մեջ խրատելու համար, որպեսի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի պատրաստված։ Այստեղ մի կարճ բաներ ասեմ, այստեղ շեշտվում է ինչքան կարևոր է Աստվածաշունչը։ Մայր եկեղեցին մեծ պահքից առաջ մեզ ասում է, սա շատ կարևոր գիրքը։ Սա բնավ մյուս գրքերին նման չի, սա Աստծո շունչն է, Աստծո հոգիով գրված և դուք պիտի դրանով խրատվեք, հանդիմանվեք, շտկվեք, նաև արդարության ճամփեքի մեջ ընթանաք, նպատակը մեկն է, որպեսզի դուք կատարյալ լինեք, բարի գործերի պատրաստ որպեսզի կատարվեք։ Մեր բոլորիս կյանքում եղել են դեպքեր, երբ որ շատ հստակ բան է եղել մեր բարեգործություն անելը ու չենք արել։ Մենք կարծես, թե պատրաստ չէինք այդ պահին, դրա համար մենք պիտի միշտ աղոթենք, որպեսի Աստծո առաջնորդությունով քայլենք, ընթանանք ու մեր կյանքը դրանով արտահայտվի։ Մեր քրիստոնեությունը չի կարող բանավոր ձևով արտահայտվել, ինքը գործերով պիտի արտահայտվի։ Եթե սա շատ կարևոր է, ասում է Տիմոթեոսին, փրկվելու ամեն կարևորագույն բանը դու ունես, դու փոքր ժամանակվանից այդ գրքերը գիտես, նրանք կարող են քեզ փրկել Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով։ Բայց այդ ժամանակ, որ Պողոս առաքյալը այս բաները գրում էր, հլը նոր կտակարանը չկար գրած։ Այս Տիմոթեոսը հասկացել էր հին ուխտի էությունը։ Սա էական մի բան է, օրինակ, հիշում եք, երբ որ մարդը մեղք գործեց։ Եվ կտեսնեք այդեղ Աստված ասում է Քրիստոսով ձեզ պիտի փրկեմ։ Ո՞նց է ասում։ Ասում է ուշադիր լսեք, այս կնոջը սերունդ պտի ունենա, այս կնոջ սերունդը, այս օձի գլուխը ջախջախելու է։ Այսօր մենք կտեսնենք դա։ Ուրեմն սիրելիներ,
սրանք հասկանում էին այս աստծո խոսքը որպես բացահայտ ու կատարյալ մի խոսք կնոջ սերում դա անշուշտ քրիստոսն էր եւ քրիստոս հիսուսի հավատքով հրկություն արդարություն խաղաղություն ողորմություն սփռվեց ամբողջ մարդկանց վրա Վկայում են ձեզ աստծո առջև եւ հիսուս քրիստոսի որ պիտի դատի կենթանիները ու մեռելները իր հայտնվելու ու թակավորության ժամանակ։ Ես անկեղծ սրտով այսօր չորեքշաբթի պահքի օրը, չէ՞։ Ես անկեղծ սրտով մենք պետք է սովորենք ամբողջ օրը ավետարանը սերտել։ Ես չեմ ասում ամբողջ ժամերին, բայց ամեն օր կարդալ, որտեղ մենք շատ աղոթքներ ունենք։ Եվ այս աղոթքները անում ենք, մեզնից մեծ մասի հետ Աստված այս գրքով է խոսում։ Դուրս է գալիս մենք Աստծո հետ խոսում ենք, լսելու հավես կամ ժամանակ չունենք, մեղա Աստծո։ Սա այդքան էլ լավ բան չի։ Աստված թող մեզ ուշիմություն տա, որպեսի Աստծո խոսքը հերթականությամբ շեշտակի ձևով ուշադրության կենտրոնում պահելով Քայլենք, ապրենք, որպեսզի կարողանանք մենք էլ Աստծո խորհուրդները հասկանանք, մեր աղոթքի պատասխանը ստանանք եւ ինչպես Սուրբ Պողոսն է ասում, կատարյալ լինենք պատրաստ ամեն գործերի։ Տերը թողես մանով մեզ առաջնորդի։ Խոսքը քարոզի մտադրությամբ գործի պարապի ժամանակին ժամանակից դուրս հանդիմանի, սաստի, հորդորի, ամենայն երկայն մտությամբ ու վարդապետությամբ, որովհետև ժամանակ պիտի գա, ողջամիտ վարդապետությանը պիտի չհամբերեն, ապա հաճելի բաներ լսելու մարմաջով, իրենց ցանկությունների համեմատ վարդապետություններ պիտի դիզեն իրենց։ Ուրեմն, ինչով էր հայտնի 15-րդ ու 20-րդ դարը։ Մարդիկ սկսել էին մտածել, որ կարող է իրանք մրջունից են առաջացել։ Հիշում եք էվոլյուցիայի տեսությունը։ Մարդիկ սկսել էին անաստված դառնալ։ Եվ այս անաստվածության արդյունքը իրանց մեջ երկ էր առաջացրել։ Եվ այս երկի համեմատ իրենք վարդապետություններ էին հնարել։ Օրինակ Եթե պատմության մեջ նայեք, երբեմն բողոքականությունն եկավ, այսինչն եկավ, այնինչն եկավ, բայց 20-րդ դարի սկզբին ինչ աղանդներ ներս մտան, ինչի համար մարդկանց սրտերի մեջ երկ կար, մարդկանց սրտերը տակնու վրա էր լինում, եւ այս տակնու վրա լինելու որպես արդյունք զանազան վարդապետություններ, գաղափարներ կուտակեցին։ Երրորդ տունը այս չորրորդ գլխի շատ հետաքրքիր է։ Ասում է ժամանակ է գալու, որ ողջամիտ բաներին պիտի չհամբերեն։ Օրինակ, մենք այսօր մեզնից շատերը ավետարան կարդալու ժամանակ չունեն։ Ինչի համար, որովհետև ողջամիտ բան է։ Եվ եկեղեցու ամենա, եթե նայել եք պատարագին մասնակցել ենք սախս իհարկե, պատարագի կենտրոնը Աստվածաշնչից կարդ ընթերցումն է եւ եկեղեցին ի՞նչ է ասում, ասում է այս խոսողը Աստված է։ Ասե Աստված, Աստված ինքը մեր հետ խոսում է Աստվածաշնչի միջոցով։ Հաճելի բաներ լսելու մարմաջով ցանկությունների համեմատ վարդապետություն պիտի դիզեն։ Ճշմարտությունից ականջները պիտի դարձնեն, առասպելների ետևից պիտի մոլորեն։ Այսօր առասպելը այս առասպել բառը չի։ Առասպել այսօր շատ լուրջ բան է, բայց այստեղ առասպել նշանակում է հեքիաթանման բաներին պիտի հետևեն, այսինքն պարապ եւ անիմաստ բաներին։ Մենք էլ երբեմն լսում ենք քարոզներ, խոսքեր, անիմաստ դարձվածքներ, հեքիաթանման պատմություններ եւ այդ ավետարանի բուն քարոզությունը ուրիշ բան է։
Աստվածաշունչը մեզ ասում է, որ դուք պիտի փոխվեք, որ դուք սուրբ պիտի լինեք, որովհետև ձեզ կանչողը սուրբ է, դուք էլ սուրբ պիտի լինեք ձեր կյանքի բոլոր ընթացքում. Դու ամեն բանի մեջ արթուն մնա։ Երբ որ ուշադրություն դարձնեք այսօրվա մշակույթին, կլինի կինո, թատրոն, կլինի ամեն տեսակի ներկայացումներ, գրքեր, կլինեն տարբեր տեսակի բաներ, մարդկանց մտածողությունը, մոտեցումները, այսօր շատ էական է, որ մարդը չի կարողանում արթուն մնա։ Սատանան կարծես թե մի չար զորություն սրանց թմրացնում է եւ արթուն չեն կարողանում մնան։ Տիմոթեոսի Պողոս առաքյալը պահանջում էր միշտ արթուն մնալ։ Ինչի համար? Որովհետեւ մենք թշնամի ունենք, որը արթուն միշտ արթուն է։ Մենք մեր մեջն էլ թշնամի ունենք, մեղքը, մեղանչական էությունը, որը նույնպես միշտ արթուն է։ Նեղություններին համբերիր։ Շատ կարևոր են նեղությունները մեր կյանքում։ Բոլոր մարդիկ, ում ճանաչում եք, աշխարի մեջ նեղություն ունեն։ Լսեք, այսօր այս մարդը, որ պատմեցին եղբայրները, չգիտեմ, ես ուրիշ տեսանկյունով եմ այդ մարդուն նայում, ասում եմ, հանճարեղ մարդ էր, կարողացավ մարդկությունը գործիք տալ, որ այս մարդիկ այս գործիքով գյուտեր էր արել, շատ մեծ գիտնական է եղել, ամբողջ ունեցածը իրանց տան գարաժն է եղել, եւ այս գարաժով ամբողջ աշխարհը կարողացավ նվաճել հանճարեղ մի հատ գիտնական, բայց տեսեք, այս մարդը ինչ նեղություններ ուներ, ինչքան մեծ նեղություններ, բոլոր մարդիկ նեղություն ունեն։ Կարևորը նաև, որ մենք այս նեղություններին ինչ տեսանկյունով ենք նայում։ Երեք այդ գիրքը եք արդեն 12 էջ եք արդեն դիտտպենք, բաժանենք ձեզ։ Այս երեխեն դուրս է գալի, տենում է մի հատ հայ տղա, այդ եղեռնի տարիներին էլի, Սիրիայի անապատներում, որտեղ հիմա կռիվները, մի հատ հայ տղա, անունը Սեդրակ, ընգած, սոված, ծարավ, ծեծել են սրան, ջարդել են, թե Քրիստոսը ուրացի, այդ բանին կանչի, ասի չեմ ուզում։ Այս տղեն, որ հետո բանաստեղծը դարել, որի երկերը մենք շատ ենք երգում, Ռագուբյան մեր երգարանում կա, չէ, սա տարիքով մարդ են, որ մենք գնացինք իրանց տուն, սա երեխա է, նո՞, վազում է, իր խորթ մաման էլ է մահացած, հերն էլ է մահացած, մի հատ արաբ սրան որդի գրել է, վազում է սրան մոտ, ասում են, դե մի հատ հայ տղա կա, կիսամեռը, այս կինը տատին, իր խորթ տատին էլի, այսինքն խորթվոր նա չունի, այդ մի տատին ունի, սրան ասում է մեղք աման, դու ասմա հաց ման վերցրա, ինչ պետք է տանից վերցրա, տար այդ տղուն։ Ես այդ հաց ու ջուրը տանումա, ես տղեն ասմա, ես այդ հացը չեմ ուտի, այդ ջուրը չեմ խմի, դրանք պիղծ մարդիկ են, ես չեմ թողի իմ մարմինը պղծվի դրանցով, կիսամեռ փոքրիկ երեխա։ Եվ ես ասում եմ, ինչ կլնի, արի գնանք մեր տուն, տատին քեզ տակ տեղ կտանի, կպահի, լավ տերություն կանի, չէ, ասում եմ, ես ոտքսդ է չեմ տնի, դրանք ասում եմ, մի հատ մարդու են պաշտում, մի հատ մարդու ասածով են հավատում, ես Աստծուն եմ հավատում, որ երկինքն ու երկիրը ստեղծեց, վերջը, ես տղեն մահանում եմ, ես մարդն ասում եմ, ես շատ մարդիկ եմ տեսել մահացող, հենց այդ տղայի հետ 600 հոգու տանում են, սենց բան են գցում, խորոչ կա, դե գցում են, սաղ մահանում են։ Ես տղեն ասում եմ, բայց այս փոքրիկ Սեդրակի մահը վրես Աստծո, ես միշտ մտածում էի,
Իս ինչ մարդ էր, սուվածը հաց եմ տալի չի ուտամ, ծարավ մահանում ա, մահամերծը, ջուր եմ տալի չի խմում, ծրտից մահանում ա, ասմ եմ արի գնանք տունը տակը, ասմ եմ ինձ այդ տակությունը պետք չի։ Մեր մոտ սիրելի եղբայրներ և քույրեր, մեր արժեքները շատ տարբեր են այս արժեքներից։ Տերը թող մեզ Քրիստոսի ավետարանին հավատարիմ մնալու, մինչև մահ հավատարիմ մնալու շնորհքով։ Պողոսը պատմում ա Տիմոթեոսին իր մասին, հլա ինչ ասում։ Ես արդեն զոհը լնելու նվիրված եմ, մեկնելուց ժամանակը հասել է, թողելու եմ գնամ երկինք տիրոջ մոտ, սա իր ժամանակն էր։ Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի, սրանից հետո կա ու կմնա ինձ արդարության պսակը, որ Տերը արդար դատավորը պիտի հատուցե ինձ այն օրը, ոչ միայն ինձ, հապա այն ամենին էլ, որ սիրեցին նրա հայտնվելը։ Մենք ամսի 6-ին, հունվարի 6-ին երկու մեծ տոն իրար հետ տոնեցինք, Սուրբ ծնունդը և հայտնությունը։ Հիշում եք ինչ էինք ասում ողջ ունելուց, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, չէ։ Ուրեմ էդ երկու մեծ տոները հայ եկեղեցին իրար հետ ա տոնում, և ես հայտնության տոնը բաղկացուցիչ երկու մաս ունի, առաջինը Քրիստոսի հայտնությունը նրա ծնունդով ա։ Որտեղ ծնվեց Հիսուսը, այնքան էլ հաճելի տեղում չծնվեց Հիսուսը։ Հայերեն թարգմանած Հիսուսը ծնվեց Փարախում, մի տեղ, որտեղ անասուններ էին ապրում։ Հիշում եք, ես մի անգամ ասեցի, երկու անասուն հաստատ եղել են, Էշը և Եզը։ Ուտեմ մարգարեն ասում ա, Էշը իր տիրոջ մսուրն ա ճանաչում, Եզը իր տիրոջը, ուրեմ է, ես երկուսն եղել են, կարող ա ոչխարներ էլ են եղել։ Ընդհանրապես Երուսաղեմում տարբեր անասուններ էին պահում, երևի գիտեք, որովհետև կարար մի անասունը այդ տարի լավ լներ, մեկը չէ։ Հայերն էլ են այդպես բանարե, հողամասում տարբեր բաներ էին ցանում, որտեղ տարի կա, որ այսինչ բանը լավ չի։ Օրինակ անցյալ տարի մեր ծիրանը լավ բերք տվեց, չէ։ Բայց մի տարի շատ-շատ տվեց, այսինքն այս տարիներից կախված է։ Այս Պողոսը ասում է, ես գնալու եմ Հիսուսի մոտ, ինձ փառքի պսակ են հագցնելու։ Ոհո։ Մենակ ինձ չեն ասում հագցնելու, նրանք, ովքեր Քրիստոսի հայտնվելը սիրեցին։ Եկեղեցին մեզ ինչ ասում այս ծնունդի առիթով, ասում է, ուշադիր նայեք, ինչքան էլ վատ մարդիկ լինեք, անասուններից վատ չեք, որտև Աստծու պատկերն ու նմանություն ունեք։ Եվ ասում է, շատ հետաքրքիր մեզ խորհուրդ է տալի, եթե Քրիստոսը լայաղ արեց, բարեհաճեց, որպեսի անասունների գոմում ծնվի, անասունների հետ դրվի, ուրեմն ձեր սրտի մեջ էլ ինքը կարող է գալ։ Ես այսօր անկեղծ սրտով Հիսուս Քրիստոսի անունով ասում եմ, բացենք մեր սրտերը Քրիստոսի առջև, թող գա ու մտնի մեր սրտի մեջ, թող իր անանց ու համիտենական թագավորությունը հաստատի մեր սրտերի մեջ, որպեսի մենք կյանք ունենանք և ավելիով կյանք ունենանք և կարողանանք Աստծո էությանը մասնակից լինել, մեղքի առաջ բերած խաբեությունից փախնելով։ Տերը թող մեզ առաջնորդի։ Քրիստոսի հայտնությունը կատարյալ և ամբողջական եղավ, երբ որ ինքը եկավ մկրտվելու։ Երբ որ եկավ մկրտվելու, շատ մարդիկ էին գալի, այդպես ա գրաց Հովանես մկրտիչից մկրտվելու, հիշում եք, չէ։ Եվ սրանք ինչ էին անում, մեղքերն էին իրենց պատմում, կապ չունի Հովանեսը լսում ա թե չէ, սրանք պատմում էին,
եւ լացում էին ես իրանց մեղքերի համար եւ մկրտվում էին Հովանեսից։ Երբ որ Հիսուսն եկավ, տարօրինակ բան կատարվեց։ Երկինքը ճեղքվեց, բացվեց եւ Սուրբ Հոգին աղավնու նման իջավ եւ մնաց հայրեն մի գեղեցիկ բառ կայանեց Հիսուսի վրա։ Աղավնին կայարան հանգավ, եկավ մնաց Հիսուսի վրա։ Բայց դրանից ավելի մի բան եղավ, այդ ճեղքված երկնքից ձայն լսվեց. Սա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ։ Ուրեմն Տերը, Աստված, մեր երկնամոր հայրը զրուցեց, խոսեց, մենք այդտեղ տեսանք կատարյալ Աստված հայտնությունը, հայրը, որ խոսեց, Սուրբ Հոգին, որ իջավ, եւ Հիսուս Քրիստոսը, որ կանգնած էր։ Ուրեմն, Պողոս Առաքյալը ասում է, որ ինքը պսակ, հավիտենական պսակ պիտի ստանա։ Ես մեր եկեղեցում պսակի խորհուրդ կա, չէ՞, ամուսնության խորհուրդը, այդ բան են դնում, թագ են, չէ՞, դնում հարսի փեսի գլխին։ Առաջ գիտեք հա ոնց է եղել, առաջ 7 օր հարսանիք են արել, եկել են եկեղեցի, այդ թագը հանել են, 7 օր ամբողջ եկեղեցին դրանց ընդունել է որպես թագավոր ու թագուհի, ոչ թե հենցն է, իսկական։ Իսկական այդ գյուղի թագավորն ու թագուհին են եղել։ Եվ հիմա Պողոս Առաքյալը ասում է, Աստված մեզ պսակներ է տալու երկնային, հավիտենական, անաղարտ, չփչացող, անապական պսակներ է տալու, ոչ թե մենակ ինձը տալու, ապա ձեզ բոլորիդ, ովքեր սիրում եք Հիսուս Քրիստոսի հայտնությունը։ Հաջորդ հայտնությունը որտեղ է բա։ Հաջորդ հայտնությունը Առաքյալները կամաց-կամաց սովորեցին, որ Հիսուսը Աստված է մարմնով հայտնված։ Առաջին ամենահամարձակ առաքյալը Պետրոսն էր, քցվեց ու ասեց, հիշում եք, չէ՞, Հիսուսն ինչ է ասում, երանի քեզ Պետրոս, քեզ մարմինը ու արյունը չհայտնեցին, հապա Հայրս, որ երկնքում է։ Ուրեմն Պետրոսը, երբ որ կարողացավ դավանել Հիսուսին Աստված մարմնով հայտնված, սա հայտնություն էր, որ Հայրը Պետրոսի սրտում այս հայտնությունը դրել էր։ Մեզնից շատ-շատ էր, ամեն կիրակի պատարակի գնալով դավանում ենք, որ Հիսուսը Աստված է, չէ՞, ճիշտ է, ճշմարիտ Աստված է, ամփոփող, համիտենական Աստված է Հիսուսը։ Ես նրանք, ովքեր ես սրտանց հավատում եմ, նրանց ասում եմ Աստծո կողմից, որպես դեսպան, երանի ձեզ, որ այդպես հավատում եք, ոտև սա մարմին ու արյունը չի ձեզ հայտնել, հապա Հայրը, որ երկնքում է։ Հաջորդը այս հայտնության մեջ առաքյալները ինքան վստահ էին, որ կարային Հիսուսին ծառայեն։ Հիշում եք, մի դեմ պատմեմ, որ սաղդ գիտեք, Պետրոսն ասում է, նայի ասում է, Հիսուս, ով ուզում է քեզ ուրանա, ես չեմ ուրանա, բայց ուրացա։ Հիշում եք, որ Հիսուսն եկավ, ոտքերը լվավ առաքյալների։ Հանմար դասին, սաղ կյանքը ծովորացրել ես, որ Աստված ես, հիմա ինչ կռանում ես, մեր ոտքերը լվանաս։ Ես չեմ մտածում, որ ստեղներիցս որևէ մեկը մեր այս փոքրիկ սենյակից թույլ տար Հիսուսին ոտները լվանա, այս դժվար բան է, ասես խոնարհություն, մեր մեծ եղբայրները պատմում էին, ասում են կաթողիկոսներից մեկին ասում են, ես ինչ գյուղի, ես ինչ սարկավագը, ինքան խոնարհ տղա է, ասում են հլը կանչեք, կանչում են, գալիս է, սրբիչ է տալի այս սարկավագին, ասում է ջուր լցրում լվացվեմ, ջուրը լցրում լվացվում է, սրբվում է, սրբիչը տալիս է սրան, ես հենց տենում է մեկնել է, վերցնում է, խոնարհությունը ուրիշ բան է,
Իս կաթողիկոսն ասում է, մարդ լսել էի խոնարհը, բայց այդ աստիճան չէի պատկերացնում։ Ինչի՞, որովհետև ինչ ասում անում է, լցնեմ ձեռքերը տվա, այս մարդում ձեռները նվանում է, սրբիշն առ սրբվի, սրբվում է, հետո տալիս է կաթողիկոսին, այ մարդ ասում է, իս ինչ խոնարհ մարդը, ես կասեի, ամոթ այ մարդ, ես հասարակ մարդ, դու կաթողիկոս, ջուր լցնես ձեռից, չեմ լվացի, կռիվ կանեինք, մենք սենք չենք հասկանում ինչ բան է խոնարհությունը, խոնարհությունը ունի իր մեջ գաղտնիք, որը կոչվում է խորհուրդ, Տերը թող մեզ այս գաղտնիքներով առաջնորդվելու ողորմություն անի։ Ուրեմն Հիսուսը այս կյանքի մեջ սրանց սովորեցրեց, որ դուք հնարավորություն չունեք ձեր ուժերով, ձեր խելքով, ձեր մտքով, ձեր կարողությունով Աստծո կամքը կատարել, որովհետև մենք բոլորս մեղավոր մարդիկ ենք։ Ես ընկերներ ունեմ, որ մինչև հիմա ասում են, աման ասում են, ես էլ եմ ընդունում մեղավոր մարդ եմ, ընդունում է, այդքան ընդունում է, բայց դրանից են ես կողմ, ես մեղավոր մարդ եմ, ես չեմ կարող Աստծո կամքը կատարեմ, բայց Քրիստոս ուրիշ մի բան էր սովորեցնում, որ իր մարմինը ուտելով, իր արյունը խմելով, մենք կարող ենք Աստծո էությանը հախորդ լինել և խնդրել Աստծոն, որպեսի գա մեր մեջ, բնակվի մեր մեջ, ապրի մեր մեջ և ինքը այդ քրիստոնեական կյանքը մեր մեջ կատարի, սա կոչվում է հայտնություն։ Եվ Պողոս առաքյալը ասում է, այդ պսակը ես պիտի ստանամ, ոչ միայն ես պիտի ստանամ, ապա բոլոր քրիստոնյաներն էլ պիտի ստանան այդ կենաց պսակը, այդ սքանչելի, անապականացու, չփչացող պսակը, նրանք, ովքեր Քրիստոսի հայտնվելը սիրեցին։ Եթե սենց կարճ պատմենք Ավետարանը, ոնց որ երկու մասից է բաղկացած։ Առաջի մասը մեզ ասում է, որ մենք գնվում ենք Հիսուսի արյունով, որ մենք լվացվում, սրբվում ենք, մաքրվում ենք, արդարանում ենք Քրիստոսի արյունով։ Մյուս մասն ասում է, որ մենք գնվել ենք Քրիստոսի արյունով, ինքը ոչ թե ոսկի է տվել մեզ գնելու, ոնց որ ստրուկներ էին գնում հռոմեական կայսրության մեջ, ոչ թե ոսկիով, արծաթով, թանկարժեք քարերով, ապա մենք գնվել ենք Հիսուս Քրիստոսի պատվական արյունով Փառք Տիրոջը։ Երկրորդ մասը ավետարանի կամ հաջորդ մասը սա է, որ մենք մեր զորությունով, ուժերով չենք կարող այս կյանքը ապրել։ Դրա համար Աստված մեզնից մեծ մասից տվել է ընտանիք։ Այս ընտանիքում ապրելը շատ դժվար բան է։ Որտեղ տարբեր մարդիկ, տարբեր կամքի դրսևորումներ ունեն, տարբեր աշխարհայաց, տարբեր մտածումներ ունեն և սուր-սուր գործիքների նման կարող են մեզ խայթել, մեզ նեղացնել, մեզ վիրավորել։ Եվ այս ընտանիքում մենք պետք է կարողանանք Աստծո թագավորությունը ապրել, այս մարդկանց առանց իրանց մեղագալու սիրել, այս մարդկանց առջև խոնարհվել։ Այս վերջերս մի հատ նամակ էի ստացել, շատ բարդ նամակը աղոթք եմ անում, որ այսօր կամ վաղը կամ մյուս օրը պատասխանը գրեմ։ Ուրեմն հարցը սենց է, որ այս մարդը օրենքի օրենքով իրավունք ունի որոշ բաներ անելու, ուզում են սրա տունը ձեռից առնել, բայց ես մտածեցի ուրիշ տարբերակ էր, օրինակ Եբրայեցի թղթի մեջ ասում է, այդ անկեղծ քրիստոնյաները իրենց ունեցվածքի կողոպտվելը ուրախությամբ ընդունեցին։ Այ քեզ բան, դա դե ինչ կա ուրախանալու, մեկը գա ինձ թալանի, ես էլ սիրով, հանդարտությամբ, խաղաղությամբ ես թողեմ, որ ինձ կողոպտեն,
բարդ, դժվար բանա։ Բայց երկուսն էլ կա ավետարանում։ Ուրեմն եբրայեցին թղթի մեջ կա, որ երբ որ գալիս են սրանց թալանել, սրանք ասում են թալանի տար։ Երկրորդ կետն էլ կա, որ Պողոսին ուզում են դատեն, ասում է դուք չեք կարա ինձ դատեք։ Օրենքը պահանջում է, որ ես գնամ Կայսրը ինձ դատի, որովհետև ես Հռոմի քաղաքացի եմ։ Այսինքն օրենքի մեջ եղած բաները պահանջում է այս մարդը, եւ մարդիկ ասին, աման ասին, մենք սրա հետ գործ չունենք, խրգենք թող Կայսրը դատի։ Սա էական կարևոր գծեր են քրիստոնեության մեջ, եւ միշտ ամեն մարդ ընտրության առջեւ կանգնած։ Երկուսն էլ ճիշտ են, երկուսն էլ ավետարանով են, երկուսն էլ չես կարա ասես, դու սենց արա, դա պիտի ունենաս հայտնություն։ Եվ ես նամակը նենց է, որ ես մարդը ուզում էր օրենքի պահանջը գործադրեր, ես էլ մտածեցի, որ ճիշտ անում, սխալ չի, բայց ուրիշ լուծում էլ կա։ Ուզում են գան իրա տունը տանեն, ինքը պիտի ասի վերցրեք, ստե ուրիշ հարցեր կար, երեխեքի բանի հարցերը կար։ Եվ ես ինքը պիտի այդ երկու բանից ընտրի, ինքը եթե անկեղծ քրիստոնյա է, պիտի աղոտ քանի, որտեվ չես կարա ընտրես, չգիտես որն ա լավ, չգիտես գնաս երկիք Աստված որի համար քեզ կպատժի, որի համար կդատապարտի, բայց այստեղ երկուսի համար էլ ինքը պիտի աղոտ քանի, որպեսզի Սուրբ Հոգի Աստվածը իրան ցույց տա կոնկրետ իրա դեպքի համար, որն ա կարևոր է։ Երբ որ այս հարցը մի քանի հոգու հետ քննարկեցինք, մարդիկ ասեցին, առաջինը դու չես կարող ճիշտ հասկանալ, որտեղ մի կողմն ես լսել, այլ մյուս կողմը լսելու վիճակի չկա, տարբերակ չկա։ Եվ չի կարելի միակողմանի դատողություններ անել ընտանեկան բարդ, անլուծելի ու դժվար կամ լուծելի հարցերում։ Բայց միայն ուրիշ բան կա, որ ես տղուն կարանք ասենք, ախպեր ջան, ես էլ ա ճիշտ, ես էլ ա ճիշտ, դու աղոտ քարա թո Աստված քեզ առաջնորդի։ Մենք երբեմն կանգնում ենք այդ ընտրության առջև, Տերը թող մեզ ճիշտ կողնորոշվելու ողորմություն ու շնոր տա։ Ուրեմն Պողոս առաքյալը այստեղ հետաքրքիր բան է ասում, ես ասում եմ, բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքից ճիշտ ըլնելը պահել եմ, ուրիշ տեղ չեմ գնացել, ընթացքս, իմ նավը ճիշտ ճանապարհով ա գնացել, հավատքս պահեցի, սրանից հետո կա ու մնում է ինձ այդ պսակը, որ պիտի ստանամ, որ Աստված պիտի ինձ տա, բայց ոչ միայն ինձ պիտի տա, հապա Հիսուս Քրիստոսը հայտնությունը սիրողներին։ Հաջորդ հայտնության ձևը գիտենք արդեն, մեր կողքերը շատ տեսակ-տեսակ նշաններ կան, որ կատարվում են։ Չայն երկու աղջիկ ես մի քանի օր մի հատ քաղաքում, գնացել երկու ընկերուհի են, մեկը մի քիչ հեռու է կանգնել, մեկը իրան պայթացել է, ժողովրդը հավաքվել են, էլ մյուսն է իրան պայթացրել, ահագին մարդ մահացան։ Այսինքն ես անհասկանալի բան, այս մարդն ինձ չի ճանաչում, չգիտի ես ով եմ, չգիտի ես ինչ եմ մտածում, ինձ սպանում է, անհասկանալի։ Ուզում ես հասկանաս, տերորիզմը շատ դժվար է հասկանալ, եւ ես տերորիստական ընկալում այսօր մոդային նման աշխարհով մեկ տարածվում է, եւ մարդիկ ոնց որ վարակվեն չումային նման, Տերը թող մեզ ձերս պահի։ Եվ մենք ինչ ենք անում, մենք մեր աչքերը հառում ենք ապագային, որ Քրիստոսը պիտի գա ու մեզ այս չարչարանքներից, այս հիվանդություններից, այս տառապանքներից, աղքատությունից, ցրտից, շոգից մեզ պիտի ազատի։ Հիշում եք, ամառը մարդիկ չէին կարող նստեն, սենց բաներ էին անում, այս ծմերնել ցուրտ է, չենք կարող նստենք, այսինքն միշտ էլ բողոքելու բան ունենք, բայց մենք մի հետաքրքիր բան ունենք, ամառը կնայենք Հիսուսին, որ պտի գա ու մեզ պտի նենց մի հատ հով զով տեղ տանի, ծմերնել պտի տայենք Հիսուսին, որ մեզ գա ու տակ տեղ տանի, որ մեզ չմրսենք, Տերը թող մեզ ողորմություն ու շնորհ կանե։
Եվ այստեղ բարդությունը Հիսուսի գալստին սպասելուց նաև որ սիրելի եղբայրներ եւ քույրեր, որ մենք ձեռունան, դատարկ ձեռքով չմնանք, հապա մենք ինչ խոստացել ենք, բերանովս բան եմ խոստացել, անեմ, որպեսի դատապարտության տակ չմնամ։ Սրանք էական ու կարևոր բաներ են։ Ես որպես Աստծո զավակ, որպես Քրիստոսի արյունով գնված մեկը, պարտականություններ ունեմ անելու, եւ ես պարտականություններս անելու համար Տերը թող ինձ առաջնորդի, որպեսի դատարկաձեռը չգնամ երկինք եւ Աստված ասի. Համլետ, ես քեզ ինչ պարգևներ ու շնորներ էի տվել, հոխանակ ինձ ծառայեցնեիր, քո խելքին էիր ծառայեցնում։ Աստված մեր բանեցրածի նման կարայեց ամեն բանից մեզ ծրկի, Տերը թող մեզ Աստծո փառքի համար ապրող, ընթացող, քայլող զավակներ դարձնի, ամեն։